Եթերում Քյավառ հեռուստաընկերության Գեղամա օր լրատվականն է, այսօր 23-ն է մայիսի, օրը շաբաթ, բարի երեկո։ Պետություն համայնք համատեղ ֆինանսավորմամբ հիմնանորոգվել են Գավառ համայնքի Սարուխան և Գանձակ բնակավայրերի փողոցներ։ Դրանք երկրորդային նշանակության են, սակայն լուծել են բնակավայրերի խիտ բնակեցված թաղամասերում հետիոտների և ավտոմեքենաների հեշտ ու բարեկարգ պայմաններում երթևեկելու խնդիրը։ Գավառ համայնքի 2025 թվականի սուբվենցիոն ծրագրերով հիմնանորոգվել են Սարուխան բնակավայրի Գոքոյան, Քուչակի 1, Քուչակի 2, Քիշոյան և Դեմիրճյան փողոցները։ Ծրագրի ընդհանուր արժեքը կազմել է 140 միլիոն 500 հազար դրամ։ Հիմնանորոգվել է Սարուխան համայնքի թվով 5 փողոց։ Ընդհանուր 1662 մետր երկարությամբ, շուրջ 10300 մետր քառակուսի մակերեսով։ Անձրևաջրերի հեռացման նպատակով տեղադրվել են 30-34, 50-60, B2-20 և LR6 տիպի ջրահեռացման առուներ։ Քուչակի 1 290 մետր և Քուչակի 2 220 մետր, Քիչոյան 122 մետր երկարությամբ փողոցներն ասֆալտապատվել են, իսկ 650 մետր երկարությամբ Գոքոյան և 370 մետր երկարությամբ Դեմիրճյան փողոցներում կառուցվել են նաև մայթեր և արտաքին ջրահեռացման համակարգեր։ Շատ շնորհակալ ենք, լավ ասֆալտապատած ա, մեքենաներով գնում գալիս ենք, հանգիստ ա, մաքուր, ակուրատնի։ 2025 թվականի սուբվենցիոն ծրագրերի շրջանակում հիմնանորոգվել է նաև Գավառ համայնքի Գանձակ բնակավայրի Սայաթ Նովա փողոցը։ 73,5 միլիոն դրամի շրջանակներում 767 գծամետր երկարությամբ փողոցն ասֆալտապատվել է, կառուցվել է նաև արտաքին ջրահեռացման համակարգ։ Տեղադրվել է թվով 202 հատ 30-34 տիպի ջրահեռացման առու, տեղադրվել է 5 սանտիմետր ավազակոպճային շերտ, այնուհետև 15 սանտիմետր հաստությամբ խճային հիմք բիտումի ներծծումով և 5 սանտիմետր հաստությամբ ասֆալտբետոնե ծածկ։ Իսկական որակով գործ ա, ես ամեն օր գնում գալիս տենում, որ մարդիկ հոյակապ գործ արեցին, մեր համար շատ շնորհակալ ենք։ Էսքան տարի ապրել էի, ես էս բան չէի տեսել։ Ապրեն արողներն էլ, սակասչիկներն էլ, գոհ շնորհակալ ենք շինարարներից, ինչ ասինք իրանք կատարին։ Ճանապարհաշինարարների տեղեկացմամբ հիմնանորոգված փողոցներում առաջիկայում կատարվելու են նաև գծանշման և ճանապարհային նշանների տեղադրման աշխատանքներ։ Ալվարդ Մանուկյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Իսկ այժմ առաջարկում եմ ձեզ դիտել Քյավառ հեռուստաընկերության Գեղամա օր լրատվականի ի լրումն բաժինը։ Մաղթում եմ ձեզ հաճելի հանգստյան օր։ Էմս էսթետիկ և բժշկական կլինիկան վերաբացվում է։ Այն նոր խոսք է առողջության և գեղեցկության ապահովման միջամտություններում։ Կլինիկայի վերաբացումը մեկնարկում է տնօրհնեքի արարողությամբ և աղոթքով։ Օրհնեսի և սրբեսի հացս, զաղս, ջուրս, տունս և բնակիչս այս նշանաւ։ Էսթետիկ կենտրոնում ավելացել են գեղեցկության ծառայությունները, բժշկական միջամտությունները և սարքավորումները, այցելուներին հնարավորություն տալով տեղում օգտվելու բավականին ընդգրկուն ցանկով ծառայություններից։ Էսթետ կոսմետոլոգ Էմսուհի Սարգսյանի հավաստմամբ կենտրոնի աշխատակազմը համալրվել է լիցենզավորված մասնագետներով, որոնք օգտագործում են որակյալ բուժանյութեր և կոսմետիկ միջոցներ։ Առանձնացված են նաև գեղեցկության ծառայությունների և բուժական միջամտությունների սենյակները։ Կատարում են այստեղ մազերի փոխպատվաստում, նաև ունենալու ենք մաշկաբանի ծառայություններ, որոնք տեղում հենց կատարելու են դերմատոսկոպիա, այսինքն հարկ չի լինի մեր բուժառուները գնան մայրաքաղաք, փորձում ենք ամեն ինչը բերել այստեղ իրանց կոմֆորտի համար։ Լինելու են տարբեր ոտնահարդարում, մատնահարդարում, պոդոլոգի ծառայություններ, կարծում եմ դրանք ևս շատ կարևոր խնամք են իրականում։ Այստեղ կատարվում են ոչ միայն տարատեսակ բժշկական պրոցեդուրաներ, նաև իրականացվում են դասընթացներ։ Այսինքն մեր բժշկական քոլեջի ուսանողները գալիս են այստեղ պրակտիկայի, բայց առանձին գալիս են նաև վերապատրաստումներ են անցնում։ Ունենք տարբեր ուսանողներ, տարբեր մասնագիտական խորացումներով այցելում են այստեղ։ Մենք ունենք նոր գործընկեր Dermedic ֆիրման, ինքը պաշտոնական բժշկական նյութեր են, պրոդուկտներ են, լիցենզավորված նյութեր են, այստեղ բոլորը սերտիֆիկացված սարքավորումներ են, մասնագետները բոլորը ունեն բարձրագույն բժշկական կրթություն, ինչը կարծում եմ շատ կարևոր է այս դեպքում։ Այստեղ կոնկրետ կաշխատի մեր դիմածնոտային վիրաբույժ բժիշկ Լուսինեն, որտեղ կկատարի ներարկումներ, ուրվագծային պլաստիկա, բոտուլինոթերապիա, նաև թելերով ձգում, լիֆթինգ էֆեկտ ապահովելու համար։ Կողքի սենյակում կա հենց խնամքը, տրավմատիկ և ատրավմատիկ եղանակներով, աշխատում ենք բարձրորակ նյութերով։ Կենտրոնում իրականացնում է մազերի փոխպատվաստում, ինչպես գլխամաշկի, այնպես էլ հոնքերի մազերի փոխպատվաստում։ Պահանջարկը գնալով ավելի մեծանում է, լուծում ենք տարբեր էսթետիկ խնդիրներ, սիրով կսպասենք բոլորիդ մեր նորաբաց կենտրոնում։ Սրահում կատարելու եմ հոնքերի փոշեդրման ծառայություն, թարթիչների և հոնքերի լամինացիա։ Այս պրոցեդուրան համարվում է առաջատարներից, քանի որ նորույթ է այն համարվում տատուաժից հետո։ Հիմնականում բնական պրոցեդուրա է այն, շատ գեղեցիկ է, շատ նուրբ է։ Խիստ ուշադրություն և վերահսկողություն կա տարածքի սանիտարահիգիենիկ վիճակի պահպանմանը, գործիքների և բժշկական պարագաների ախտահանման առանձին սենյակ ունեն, ընդգծում է կլինիկայի տնօրենը։ Մեր ստերիլիզացիոն սենյակը հագեցվածությունը լրիվ համատեղելի է նախարարության պահանջներին։ Ստեղ գործիքները, օգտագործված գործիքները ախտահանում ենք, ստերիլիզացնում ենք, այսինքն մեր հաճախորդները գալով այստեղ լիարժեք ապահովված են բոլոր տեսակի ինֆեկցիաներից։ Էսթետիկ և բժշկական միջամտությունները նախատեսված են ինչպես կանանց և տղամարդկանց, այնպես էլ երեխաների համար։ Կլինիկայի վերաբացման արարողությանը մասնակցող այցելուները կարևորում են գեղեցկության ծառայությունները նոր մակարդակի հասցրած նման հաստատության գործունեությունը համայնքում։ Իհարկե կարևոր է լինել խնամված և գեղեցիկ։ Յուրաքանչյուր աղջիկ ցանկանում է լինել այդպիսին, և երբ կան այսպիսի կենտրոններ, շատ լավ է, որովհետև կարող են գալ և ուղղակի գեղեցկանալ։ Ես շատ ուրախ եմ, որ մեր գավառ քաղաքում բացվել է նման կենտրոն, որը որ կնպաստի մեր կանայց աղջիկների գեղեցկացմանը։ Շատ ուրախ եմ մեր բժշկու համար և շատ ուրախ եմ, որ նման նախաձեռնությամբ է հանդես գալիս գավառ քաղաքում։ Միանշանակ գավառում նման կենտրոնի վերաբացումը շատ կարևոր է, քանի որ հիմնականում խնդիրների դեպքում գնում են Երևան, իսկ այս դեպքում արդեն համայնքում ապրող բնակիչների կյանքը էլ ավելի է հեշտանալու։ Գեղեցկության առումով ինքը կենտրոնը եզակի է գավառում, ինչը մեր առավելությունն է, այսպես ասած։ Կենտրոնը տարբերվում է իր մոտեցմամբ։ Կլինիկայի հիմնադիրների պատասխանատվության զգացումն արտահայտված է յուրաքանչյուր սենյակում և յուրաքանչյուր մանրուքի մեջ, իսկ վերաբացման տոնական հատվածն առանձնանում է գեղագիտական լուծումներով։ Պաշտոնական արարողություններին հաջորդում են առավել անմիջական շփումներն ու շնորհավորանքները։